Ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում անցկացվող միջոցառումների շարքը շարունակվում է։ Այս անգամ գրողի ստեղծագործությունները ներկայացնում են Շնողի միջնակարգ դպրոցի աշակերտները։ Աստծո տված մայրամուտի բարի լուսին բարին մաղթելով քեզ, սիրելի Ֆելիքս, ցանկանում եմ առողջություն, այնքան ուժ ունենաս, որ կարողանաս արդար կռիվ անել լորվա բնություն ժողովրդին ավերողների դեմ, ամբան անգոց լորեցին չլքի հարազատ եզերքը և կարողանանք մարդ մնալ, ինչպես քո գրքերից մեկն ես վերնագրել, մարդ մնալու դժվարությունը, այո, դժվար է լսելը, էլ առաջվա լորին չկա, էլ լորին ով է տվել, լորի ասելով պարզ է, մարդ բնություն եք հասկանում, դժվար է, բայց պիտի կարողանանք մարդ մնալ, լորեցի մնալ, որ չամաչենք ոչ եկող սերներից, ոչ էլ մեր պապերից, մեծն Հովհաննես Թումանյանից։ Միջոցառման աշակերտները խոսեցին նաև հեղինակի ապրած տարիների ունեցած ձեռքբերումների մասին։ Ծնունդովոցնեցի Ֆելիքս Շաքարյանը 13 գրքի հեղինակ է, որի բոլոր ստեղծագործությունների հերոսները լորվա մարդիկ են։ Այսօր շատերն են հպարտությամբ նշում, որ ոչ միայն հեղինակի ստեղծագործություններին են ծանոթ, այլ հենց իրեն Ֆելիքս Շաքարյանին, ում ճանաչել են որպես ավագ ընկերոջ կամ պարզապես առիթ ունեցել հանդիպելու նրա հետ։ Իմ հիմնական նպատակը նաև որ մեր տարածաշրջանի ճանաչված մարդկանց ցույց տանք, ովքեր են և ուր են գնում դրանք։ Դրանցից մեկը ես ընտրեցի Շաքարյան Ֆելիքսին։ Ես համոզված եմ, որ վաղը մյուս հուլ ես միջոցառումը դառնալու է մեզ համար ավանդական ու շարունակական, ու մենք սկսելու ենք նմանատիպ միջոցառումների միջոցով մեր ցանկացած նշանավոր քաղաքացուն ուղղակի մեծարել, որի կարիքը իրոք մենք ունենք։ Ու հետաքրքիր էր, որ նրա գրչակից ընկերներից մեկը Հրաչյո Մաթևոսյանը մի անգամ ասում էր, ես ինչ գործ ունեմ 10-րդ օրթարգումը, որ լավ չեմ ապրում, ես իմ պիտի կովի պոչից բռնած, իմ անհեծորում լինեի ու հաստատ սրանից լավ էի ապրելու։ Ֆելիքս Շաքարյանը մնաց իր արմատների կողքին, բայց դա բոլորովին նրա փայլը ոչնչով չպակասեցրեց, հակառակը ինչ որտեղ բարձրացրեց։ Ֆելիքս Շաքարյանի հերոսները մենք ենք, նրա կողքի մարդիկ, նրա հետ աշխատած, ապրած մարդիկ։ Շնողի դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցիչ Շուշանիկ Մելիքսեցյանը դեռ դպրոցական տարիներին է կարդացել Ֆելիքս Շաքարյանի աշխատանքները, առիթ է ունեցել նաև հանդիպելու նրա հետ։ Նկատել է, որ հեղինակի գործերը դուր են գալիս նաև իր աշակերտներին։ Համար շատ հոգեհարազատ է եղել, հատկապես որ նա մեր ձորի, մեր աշխարհի, մեր կյանքի լավագույն արտահայտողներից մեկն է և այն նույն ճանապարհով է գնում, որով գնացել են մեր երկու կամ գուցե ավելի շատ մեր մեծերից, մեծ Թումանյանը, մեծն Հրանտ Մաթևոսյանը և այն մարդիկ, ովքեր դարձել են նրա հերոսները, ես նրանց ճանաչում եմ, իմ ծնողների մանկությունը նույնպես նման է եղել նկարագրած հերոսներին, այն հետպատերազմյան շրջանները, 53-ից հետո եկած տարիները, դրա համար ես սիրով եմ աշխատել երեխաների հետ։ Ողջունում եմ այս նախաձեռնությունը, իսկապես պետք է սա ազնիվ գործ է և պետք է բացահայտել նման գործերը, որպեսզի երեխաներն էլ ավելի տեղյակ լինեն մեր ժամանակակից գրողների մասին, այս չքնաղ լեռնաշխարհում ապրողների մասին, և ցանկանում եմ, որ այս նախաձեռնությունը լինի շարունակական և նոր անուններ, նոր ձեռքբերումներ բացահայտվեն։ 10-րդ դասարանի աշակերտ Վահան Ներկարարյանը Ֆելիքս Շաքարյանի գրքերից առանձնացրեց 49 թվականը, ասաց ամեն անգամ, երբ կարդում է լորվա գրողների ստեղծագործությունները, մեծ հպարտություն է ապրում։ Նմանությունը Հովհաննես Թումանյանի ու Ֆելիքս Շաքարյանի միջով, որ նրանք նախ Թումանյանի համայնքից են եղել ու բարբարական նմանություններ եւս կային։
այդ հանգամանքով շատ հետաքրքիր է դառնում նրանց ստեղծագործությունները։ Իսկ ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում Ֆելիքս Շաքարյանին նվիրված միջոցառումները դեռ կշարունակվեն։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։